բնակիչներից, ասեմ, երեք Անգել Ջամբասկին ինձ շատ մի հետաքրքիր բան ասեց, երկու օր է տեսնում ենք շատ մեծ արշավանք հայերի կողմից Եվրոպայում, նաև վարչապետն է Եվրոպայում, քաղաքական գործիչներն են Եվրոպայում, այս տեմպերով եթե շարունակեք, միգուցե Վրաստանից էլ առաջ միանաք եվրոպական ընտանիքին, սա շատ կարևոր քայլ է բոլորի կողմից։ Մաղթում եմ բոլորիս այսպիսի արագ տեմպերով եւ այս գաղափարի շուրջ բոլորով միասին առաջ շարժվենք եւ արդյունավետ քննարկումներ նաեւ այսօր ունենանք։ Երեք շատ լավ ստացվեց եւ ողջունում եմ բոլորիս։ Կարծում եմ այսօր կշարունակվի այդ տեմպը։ Շնորհակալություն պարոն Հովհաննիսյան, խոսքը տալիս եմ Արմեն Գրիգորյանին, Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարին, համեցեք։ Շնորհակալություն, ես էլ եմ ուզում միանամ շնորհակալական խոսքերին։ Իրականում եւ կազմակերպիչները եւ մասնակիցները կարծում եմ շատ կարեւոր աշխատանք են կատարում։ Ընդհանրապես արևմուտքի հետ հարաբերությունները երևի եթե փորձենք շերտերի բաժանեք, երեք կարևոր շերտ ունի, կարծում եմ, որ եւ այս առումով կառավարություն, հա, գործադիր օրենսդիր, ինչպես նաև քաղաքացիական հասարակություն, տնտեսություն, այս երեք շերտերով պետք է ուժեղ համագործակցություն կարողանանք կառուցել եւ քաղաքացիական եւ էքսպերտային համայնքի աշխատանքը, որը դուք հիմա կատարում եք, շատ գնահատելի է եւ շատ կարեւորում ենք։ Ընդհանրապես վերջին շրջանում կարելի է փաստել, որ իսկապես ինտենսիվ երկխոսություն կա Եվրամիության եւ Եվրամիության երկրների հետ։ Բացվել են նոր հնարավորությունները տարբեր տեսակի են։ Երևի նույնիսկ անվտանգության թեմայով մենք նախկինում այսպիսի ինտենսիվ երկխոսություն արևմուտքի Եվրոպայի հետ երբեք չենք ունեցել եւ սա եւս շատ կարեւոր է։ Իհարկե դեռևս օրինակելի երկրներ կան, օրինակ Ֆրանսիանում հետ ռազմական ոլորտում մենք շատ մեծ առաջընթաց ենք գրանցել, բայց ակնկալիքներ ունենք, որ եւ հավաքական Եվրոպան եւ անհատական երկրների հետ մենք կարողանալու ենք ամրապնդել մեր անվտանգային համագործակցությունը եւ երբ որ ես ասում եմ անվտանգային համագործակցություն, դա միայն նկատի չունեմ ռազմականը, անվտանգություն ավելի լայն կոնտեքստում եւ նույնիսկ կարող եմ ասել, որ մեր տնտեսական համագործակցությունը կարող է իր ենթատեքստում ունենալ անվտանգության բաղադրիչ եւ ամրապնդել նաեւ Հայաստանի անվտանգությունը։ Հայաստանը պատրաստ է սրան։ Վարչապետի ելույթը Եվրոպարլամենտում հիմնական մեսիջներից մեկը այն էր, որ Հայաստանը պատրաստ է, այնքան ինչքան պատրաստ է Եվրոպան եւ այս առումով մենք ցույց ենք տվել կամք առաջ գնալու համագործակցության առումով։ Ուզում եմ նաև նշել, որ վերջին շրջանում մի քանի կարևոր իրադարձություններ Հայաստան-Եվրամիության կոնտեքստում Գրանադայում տեղի ունեցած քառակողմ հանդիպումը, այսինքն նախագահ Միշել, նախագահ Մակրոն, վարչապետ Շոլց եւ վարչապետ Փաշինյան, որը շատ կարևոր էր եւ հայտարարության կոնտեքստում եւ Հայաստան, Եվրոմիություն եւ եվրոպական երկրներ համագործակցության եւ տարածաշրջանում խաղաղություն եւ կայունություն հաստատելու կոնտեքստում, ինչպես նաեւ վարչապետ Փաշինյանի եւ նախագահ ֆոն դեր Լեյնի հանդիպումը եւ համատեղ հայտարարությունը, որտեղ հստակ նշվում է, որ մեր հարաբերությունները նաեւ հիմնված են արժեքների վրա։ Մենք ուզում ենք, որ մեր համագործակցությունը ընդլայնենք եւ rule-based հայերեն ոնց է ճիշտ թարգմանում։ Չէ, օրենքի վրա հիմնված, հա, rule-based օրենքի վրա հիմնված հարաբերությունների ընդլայնում միջազգային հարաբերություններում եւ դրա պահպանությունը, ինչու մենք շատ հետաքրքրված ենք։ Եվ կարծում եմ, որ
ի շարունակություն այդ իրադարձությունների այսպիսի գործընթացները նաև արժեք են ավելացնում եւ ուզում եմ եւս մեկ անգամ ողջունել եւ մաղթել բոլորիս հաջողություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, իրականում այս միջոցառումը չէր կայանա նաև, եթե չլիներ աջակցությունը պետական մեր ատյանների գործընկերների եւ ներկայացուցիչների կողմից, շատ կարևորում ենք, որ եվրոինտեգրման հարցում կա համախոհություն այսօր փաստացի քաղաքասրակության միջև, էքսպերտային հանրության միջև, եվրոպական մեր լավագույն ներկայացուցիչների միջև, Սփյուռքից, բիզնեսից եւ քաղաքասրակության եւ պետական պաշտոնյաների միջև Հայաստանում եւ պետական մարմինների մենք կարող ենք իրար շատ քննադատել տարբեր հարցերում Հայաստանի ներսում ներքին քաղաքական տարբեր զարգացումներում, որտեղ մենք միշտ իհարկե մաքսիմալիստ ենք եւ դա ճիշտ է, քաղաքասրակությունը պետք է պահանջի եւ պետք է քննադատի նաեւ իշխանություններին, երբ որ դրա հարկը կա, բայց եվրոպական ինտեգրման հարցում միակ քննադատությունը, որ մենք բարբերաբար հնչեցնում ենք, դա տանդախ տեմպն է։ Մենք ուզում ենք ավելի արագ տեմպ եւ մենք տեսնում ենք դրա հնարավորությունը եւ ես կարծում եմ եթե հասցնենք այսօր դուք դա նաեւ կլսեք մեր մասնակիցներից, որտեղ երեք դա շատ է հնչել։ Չնայած կան նաեւ այլ կարծիքներ, այստեղ էլ կա բազմակարծություն, ինչպես որ ցանկացած ժողովրդավարական հասարակության մեջ եւ երեք մենք նույնիսկ մի քիչ այսպես կարծիքների բախումներ ունեցանք այդ հարցում։ Այնպես որ ես կարծում եմ մենք լավագույն ոսկյա միջինը կգտնենք այդ քննարկումների միջոցով, դա հենց այն առավելությունն է, որ տալիս է ժողովրդավարական հասարակության բազմակարծությունը եւ այս քննարկումը։ Շնորհակալություն պարոն Գրիգորյան եւ ես ուզում եմ խոսքը փոխանցել Արևելյան գործընկերության հարցերով հատուկ հանձնակատար Եվրոմիության նաեւ արտաքին հարաբերությունների ծառայության ներկայացուցիչ պարոն Դերկ Շուբելին. Mr. Shubel, please, the floor is yours. Thank you very much and good morning, if I may still say that. Also from my side, dear Mr. Grigoryan, dear Tigran, dear Member of Parliament, dear Armenian friends. First of all, a great many thanks for the invitation to come and take part in this important event. I think the event shows two things which are good. A, the cooperation with the European Union is getting much closer. That is why the event takes place here. Secondly, I see also this connection that you, Mr. Grigoryan, already mentioned between government and civil society, which is important. That doesn't mean that civil society should share your views. It should be, on the contrary, be the watchdog. But it's good that you have this joint meeting here. Much appreciated. I just came back from Tbilisi. I was 3 days until yesterday in Tbilisi, and some of you mentioned this topic already in the previous panel. It was a good reason for celebrations in Tbilisi, as you can imagine, the decision of the European Commission or the recommendations of the European Commission in their enlargement report. And I know that the Armenian government and many Armenians have wholeheartedly supported this step, in particular for Georgia, to be taken, because I think it will also be helpful for Armenia in many ways if you have one country of the Southern Caucasus moving որովհետև սա Վրաստանը հարավային Կովկասի երկիր է, որը փաստորեն առաջընթաց է գրանցել եվրոպական ինտեգրման հարցում։ Եվ կարծում եմ, որ SEPA պայմանագիրը համապարփակ եւ ընդլայնված գործընկերության պայմանագիրը, համաձայնագիրը շատ լավ է իրականացվում, մենք ունենք մեխանիզմներ, որի միջոցով գնահատում ենք առաջընթացը եւ մենք Հայաստանին աջակցությունը ավելացնում ենք գնալով, մենք տնտեսական ներդրումներ ենք կատարում 2.6 միլիարդ եվրոյի մասին երևի լսել եք, հուսով եմ, որ դրա շրջանակներում լրացուցիչ նախաձեռնություններ կլինեն, մենք եւ շատ ուրախ եմ, որ Հայաստանը նաեւ FSP-ի հետ կապված է ավելի լավ աշխատում, բարձր մակարդակի հանդիպումներ են տեղի ունենում, վերջինը եղել է Գրանադայում եւ մենք նաեւ ունենք անվտանգության երկխոսություն Հայաստանի հետ, որը մեկնարկել է 2023 թվականի
հունվարից իհարկե պետք է նաև նշեմ մեր ԵՄ մշտադիտարկման առաքելությունը, որը ուղարկվել է Հայաստան, ծավալվել է Հայաստանում, կարծում այն շատ կարևոր նշանակություն ունի սահմանին անվտանգություն աջակցելու տեսանկյունից եւ մեր մշտադիտարկողները ուսումնասիրելու են իրավիճակը եւ զեկուցեն Բրյուսելին անվտանգային իրավիճակի եւ սահմանային պատահարների հետ կապված եւ հաջորդ հարցը իհարկե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագիրն է։ Մենք վերջին 2 տարիներին կարծում եմ ակտիվ ներգրավված ենք այս գործընթացում եւ հուսով ենք, որ նախագահ Միշելի ակտիվ ներգրավվածությունը իր պտուղները կբերի եւ եռակողմ հանդիպում կունենանք շուտով պարոն Մակրոնի, կանցլեր Շոլցի հետ, ինչը ցույց է տալիս, որ միասին կարող ենք հասնել առաջընթացի եւ աջակցել երկու երկրների եւ երկու առաջնորդների միջև բանակցություններին եւ քննարկումներին։ Մեր Տոյվոկլարը հատուկ ներկայացուցիչը եւս ակտիվ ներգրավված է ընդհանուր խոսում դրա մասին։ Մենք նաեւ ներգրաված ենք քաղաքացիների հումանիտար կարիքների բավարարման հարցում հոկտեմբերի 5-ին 10 միլիոն եվրոյի հումանիտար աջակցություն ենք հատկացրել եւ հետո նաեւ լրացուցիչ գումար է ավելացվել եւ այս գումարը ուղղվելու է Լեռնային Ղարաբաղից Լեռնային Ղարաբաղը լքած քաղաքացիներին աջակցելու համար եւ նաեւ մենք փորձում ենք հասկանալ, թե ինչպես կարելի է քաղաքացիական պաշտպանության մեխանիզմները բարելավել։ 15 միլիոն եվրո է նաեւ հատկացվել Հայաստանի բյուջետային աջակցություն տրամադրելու համար եւ EU for Peace Եմեն խաղաղության ծրագրի շրջանակներում եւս ֆինանսներ են տրամադրվել։ Սյունիքի մարզը գերակայություն է եւ կարծում եմ, որ կարեւոր է, որ այդ մարզին աջակցություն տրամադրվի մոտ 16 միլիոն եվրոյի շրջանակներում Եմեն աշխատել է անդամ պետությունների հետ ներառյալ Շվեյցարիայի հետ այս աջակցությունը տրամադրելու համար եւ մենք նաեւ տեսնում ենք, փորձում ենք հասկանալ, թե ուրիշ ինչ կարելի է անել եւ ինչպես կարող ենք բավարարել այն անձանց կարիքները, որոնք դժվար իրավիճակում են հայտնվել։ Եմեն փորձում է հնարավորինս աջակցություն տրամադրել։ Գիտեք, որ ասոցիացիան պայմանագիր բանակցվել է 2013 թվականին, բայց նաեւ ՍԵՊԱ պայմանագիրն է շատ կարևոր եւ կախված նրանից, թե ինչպես կիրականացնենք ռեֆորմները, ինչ արագությամբ դրանք կիրականացվեն, հուսով եմ, որ կկարողանանք առաջընթաց արձանագրել։ Նորից եմ ուզում շնորհակալություն հայտնել եւ շնորհավորել այս միջոցառման կազմակերպման համար։ Եվ պարոն Բելամի, ես կուզենայի, որ դուք սեսիայի ընթացքում նշած մանրամասների եւ դիրքորոշման պատասխանեք մեկ հարցի, որը վերաբերում է ձեր փորձառությանը Եվրոմիության քաղաքասիրակության հետ համագործակցության հարցում, եթե ունեցել եք այսպիսին որպես եվրոպարլամենտական, որտեղ մեզ համար, հատկապես նաեւ այստեղ ներկաների եւ այս համաժողովի կարեւոր նպատակներից մեկն է նաեւ հիմնադրել այդ երկխոսությունը քաղաքասիրակության եւ Եվրոմիության եւ Հայաստանի պետության միջեւ ավելի այսպես կառուցվածքային ձևով, ոնց որ կառուցվածքային երկխոսության structured dialogue ասած այդ գործիքի հիմնավորմամբ, որտեղ պարոն Շուբելը շատ կարևոր
ցուցանիշներ նշեց ֆինանսական, որոնք որ տրամադրվելու են Հայաստանին, բայց ոչ պակաս կարևոր է թե այդ ֆինանսները որքանով արդյունավետ են ծախսվելու եւ ոնց է քաղաքացիությունը այդ գործընթացը վերահսկելու եւ իր նաեւ կարողականությունը ներդնելու, որպեսզի օժանդակի պետությանը բոլոր այդ ռեսուրսները, դրանք միայն ֆինանսական չեն, դրանք նաեւ տեխնոլոգիաներ են, դրանք նաեւ կարողություններ են, հա, առավելագույն օգտագործելու, առավելագույն արդյունավետ օգտագործելու Հայաստանի զարգացման եւ եվրոինտեգրման հարցում եւ այստեղ Եվրոմիության ներսի քաղաքացիության եւ պետության միջեւ ուրեմն երկխոսության փորձը շատ կարեւոր կլինի եւ երկրորդ հարցը, որ ուզում եմ ուղղել նաեւ մեր մյուս բոլոր լուրերին, արդյոք հատկապես պարոն Շուբելին նաեւ որպես Եվրոպայի ներկայացուցիչ, բայց նաև պարոն Գրիգորյանին որպես Հայաստանի պետության ներկայացուցիչ եւ պարոն Հովհաննիսյանն էլ որպես Թուրքիի ներկայացուցիչ, արդյոք տեսնում եք այդ պոտենցիալը հիմա Հայաստանի արագացված տեմպերով ուրեմն ներգրավել եվրոինտեգրման այն գնացքի մեջ, որը որ մենք տեսնում ենք մեր շրջապատում, հատկապես ասոցիացված 3 երկրների, հանձինս այդ 3 երկրների, կա արդյոք հիմա իրավիճակի մեջ այդ պոտենցիալը, հա, եթե ոչ այսպես կոնկրետանանք Եվրոմիության եւ Հայաստանի վրա, այլ ընդհանուր քաղաքական իրավիճակ արդյոք պարունակում է իր մեջ նման պոտենցիալ Հայաստանի համար, նման հնարավորություն։ Ուրեմն սկսենք պարոն Բելամից։ Thank you. It's an honor to share this panel. Since I already had the chance to talk, I will not be too long, but I just wanted to reflect on your questions and on the points that were touched by distinguished speakers just before. First of all, maybe on civil society, I think this is key. As you said, Mr. Minister is obliged to go to such work. We have to engage every part of a nation, of European Union in this work. So it doesn't involve only governments, only institutions. It's also a work that has to be done grassroots. To be done through civil society, through people, and especially through the youth. I think it's the reason why I touched about the Erasmus issue. I think that working on the relationship between the youth of Armenia and European countries is absolutely key. When I went to Armenia, last time I came to Armenia, I had the chance to go to Syunik, for example, and we were speaking about this region, and I was really impressed by the fact that Europe was expected in Syunik, by the fact that there is a clear expectation of the civil society, of the elected people in the local territories of Armenia, who want to keep a closer, to develop a closer connection to the European Union. And of course, Europe can be a choice for Armenia, but it is also clear that it has to be seen as a chance for Europe to invest in Armenia, to develop this connection in this region of the world, which is so critical for tomorrow's geopolitics. And I think that developing, engaging in this relation is also a duty for us. It's not only something that we can expect from Armenians and some things that we can hope that Armenia will do. It's also something that we have to work about and that we have to engage in. My second point would be on security. Security, of course, is not only a military issue, as you say. It's clear that security will also be reinforced for Armenian people through this development of a clear, consistent geopolitical approach with European partners. And on this, I think the work on CFSP is, of course, key. We all know, and I want to say it clearly, that we measure the courage it takes to Armenia to develop and to join this common approach in terms of foreign and security policy. We know that it's a choice that is not at all self-evident, and we have also to pay attention to this courage of the Armenian people when we see Armenia going closer and closer to Europe in terms of CFSP priorities. We saw it in choices that were made by Armenia in international organizations, not only, of course, in the European Union conversation, but when it's about the different political and
geopolitical events we went through, we saw Armenia deciding to get a closer tie with the priorities of the European Union as a whole, and we can measure the value of this choice, and we have to assess it also as a European Union. And I'm happy that also in terms of intergovernmental discussions, we can see improvements. You talked about France and the choice of France in the past days to engage in a more concrete security partnership. I think that this is something that we have to continue to encourage, as was the mission from the European Union. You mentioned, Mr. Ambassador, on the front line of Armenia. I think that this European mission is also a clear sign of this security partnership in which concretely we have to engage. It's also a clear sign, and I want to end with this. Ծանոթել հետևյալով, իհարկե կարող ենք խոսել ինտեգրացիայի մասին, ընդլայնման մասին, Եվրոմիության, եւ մենք իհարկե պետք է բովարեփոխենք ընդլայնման մեր գործընթացը, այն դարձնենք ավելի արագ, ժամանակացուցային տեսանկյունից։ Սրանք երբեմն տարբեր շփոթություններ են առաջացնում, երբեմն դժվարություններ են առաջանում, որոնք մենք ինքներս ենք մեզ համար ստեղծում, բայց կարճ ասածս հետևյալն է, որ պետք է չխճճվենք այսպես տեսական քննարկումներում եւ հարցերի մեջ, պետք է զբաղվենք կոնկրետ զարգացումներով, որտեղ այնքան անելիք կա, ներկայիս շրջանակում արդեն այնքան անելու բան կա, որ կարող ենք կիրառել, այնքան լծակներ ունենք, որոնք դեռևս չենք կիրառել, եւ սա մասին պետք է մտածենք, սա կարծում կարեւոր է, պետք է հասկանանք, թե որ առաջնահերթությունները կարող ենք հստակ իրականություն դարձնել եւ նույնիսկ նախկինում having the candidate status for Georgia is խոսեմ հիմա Վրաստանի անդամության տեխնացուի հարցի վերաբերյալ, սա իհարկե գործընթացի ավարտը չէ, սա լավ պրոցես է, բայց դեռ սկիզբն է, Վրաստան դեռ երկար անելիք ունի, շատ երկար աշխատանք կանել այդ ունակ Եվրոմիությունում եւ վերջապես խոսելով խաղաղության գործընթացի մասին, իհարկե բոլորս խաղաղություն ենք ուզում, որտեղ սակայն Հայաստանի, բայց այստեղ ես ափսոսում եմ, իմ ափսոսանքը հետևյալն է, որ եվրոպական հաստատությունները մի որ ներքին բանավեճեր ենք ունենում, երբեմն երբ որ խաղաղությունը պետք է հստակ միջնորդություն լինի Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, եւ այս ժամանակ, երբ որ մենք քննարկում ենք, մենք իրավիճակի, այսպես ասած, հարաբերականության մասին շատ ենք խոսում։ Եվրոպան այստեղ պետք է հստակ կանգնի ժողովրդավարությունների կողքին, եւ երբ որ ժողովրդավարությունը արձակման է ենթարկվում, մենք պետք է հայտնվենք մեզ միավորող սկզբունքների կողքին։ Սա չի նշանակում, որ մենք չենք ուզում խաղաղություն, բայց խաղաղություն չի կարող լինել առանց հստակ հանձնառությունների, աշխատանքների եւ ինչպես մենք ասում ենք Ուկրաինայի բարակայում մենք ամեն գնով չենք փորձում խաղաղություն ձեռք բերել Ռուսաստանի հետ եւ կարծում եմ այս հարցը նաեւ վերաբերում է Կովկասին, իհարկե խաղաղությունը գլխավոր նպատակն է, բայց այն չի կարող նվաճվել արդարության եւ ժողովրդավարության հաշվին։ Իհարկե, սա նաեւ կարող է բերել այն դիտարկման, որ խաղաղությունը դա խաբեություն է, ինչպես պատերազմը նորից սկսվել, բայց եթե ուզում ենք խաղաղություն ունենալ, պետք է որպես Եվրոմիությունով աշխատենք եւ սրանով նաեւ պետք է ուղղակի հարցը ուղարկենք with long lasting prosperity and with our relation together. Thank you very much. Մեզ միացավ նաև պարոն Կոստալդոն, պատգամավոր Եվրոպարլամենտից։ Հիմա մենք շրջանակը կավարտենք հարցերի պատասխանների եւ
ավարտելուց հետո նաև հարց կուղենք պարոն Կոստալդային, հիմա հնարություն տանք ուղղակի ինքը մտնի թեմայի մեջ։ Պարոն Շուբել, ես կխնդրեմ դուք էլ պատասխանեք այն ընդհանուր հարցին, որ ես տվեցի, որը վերաբերում էր այդ ներուժին, որը արդյոք դուք տեսնում եք այդ ներուժը Հայաստանի եվրոինտեգրման մեջ այս փուլում։ Yeah, definitely there is potential for Armenia to become a European member state. In principle, Armenia is or Georgia is the proof of that it is possible for a country of this region of the Southern Caucasus to move towards EU membership. Georgia is now a candidate country, and indeed it should possibly be also the example for Armenia to follow. I mentioned before that we had a ready-made association agreement negotiated. I was just coming back from my ambassadorship in Moldova and took over the job as head of division in the in the External Action Service, and I was very, of course, disappointed to see that the association agreement could not be signed, although it was readily negotiated between us. So it shows that there is potential to go in a similar direction, and but for now, I think we should go step by step. We should thoroughly implement the SEPA. As I said, it is a very ambitious agreement. There's not so much difference to the association agreement. Some things, yes, but it's very ambitious. It involves a lot of approximation of legislation to the acquis, as we call it in Brussels. So I believe there is a lot of work to do. We have already moved ahead, as I also mentioned already, quite constantly. We are happy with the implementation, how it works. And we stand ready to support you further. And let us also see what the fact-finding mission will result in at the end of November, in how we can help Armenia further to go these necessary reform steps that the SEPA also foresees. Basically. So, but I'm optimistic that the path to Europe is open for Armenia. Thank you very much. At least in the civil society, we share your optimism. I hope maybe our state officials also will share this. That is why the next question to our Security Council Secretary, Mr. Grigoryan, what is the nowadays condition of the relations between Armenia and Europe? What is the next step, if it is possible to speak about now? Շնորհակալություն հարցի համար։ Նաև հաշվի առնելով, որ քաղաքացիական հասարակության լայն ներկայացում կա, ես ուզում եմ մի միտք նշել, որ Հայաստանում կարծես թե կա իհարկե եվրոինտեգրման գաղափարը, բայց նաև կա ոչ բլոկային պետություն դառնալու գաղափարը, այսինքն սպեկտրը շատ մեծ է եւ մենք նաև լսում ենք քաղաքացիական հասարակությունը եւ փորձում ենք հասկանալ, թե Հայաստանի համար որոնք են լավագույն գործիքները, որ կարող են Հայաստանի համար եւ անվտանգություն ապահովել եւ զարգացում ապահովել եւ ունենալ ավելի լավ հարաբերություն եւ շատ կարեւոր բան տարածաշրջանում խաղաղություն ունենալ։ Ես կարծում եմ եւ ակադեմիական եւ քաղաքական շրջանակներում կա ամենակարևոր հարցը ինչ է Եվրոպան եւ ինչպես է դու Եվրոպայի հետ, եւ ինձ համար դրա կարճ պատասխանը ժողովրդավարությունն է, այսինքն եթե դու ժողովրդավարություն ես, դու կիսում ես այդ արժեքները եւ երկիրը կառավարում է այդ սկզբունքով, ապա դու միանշանակ մոտ ես Եվրոպային։ Իդեպ մի անեկդոտային պատմություն կա ժողովրդավարության մասին, անգլիացի գիտնականը տունը պարբերաբար ասում է, որ գնում է գրադարան ուսումնասիրելու Հնդկաստանում ժողովրդավարությունը մեր թվարկությունից առաջ 6-րդ դարում։ Տունը նրան չեն հավատում, որովհետև համոզմունք կա, որ ժողովրդավարությունը դա միայն արևմտյան է, եւ եթե մեր թվարկությունից առաջ 6-րդ դարը դա Հունաստանը չի, բնականաբար ուրիշ այլ տեղ չի կարող լինել։ Ես ուզում եմ ասեմ, որ իհարկե այս պահին Եվրոպան ժողովրդավարությունն է ներկայացնում եւ որպես բնորան եւ գաղափարախոսություն, բայց նաեւ այլ տարածաշրջաններում կարծում եմ դա շատ կարեւոր է եւ Եվրոպայի հետ
կապի ամենակարևոր գործիքներից է, դա կարող է բանը էներգետիկ ռեսուրսն էլ կարևոր կապի ռեսուրս լինել, բայց այս դեպքում մեր դեպքում հենց ժողովրդավարությունն է, որ մեր միջև լուրջ կապ է ստեղծում, եւ այս կոնտեքստում ուզում եմ նշել մի քանի գործընթացներ, սեպայի մասին այստեղ խոսվեց, մենք պետք է կարողանանք նախ սեպան իրականացնենք, շատ կարևոր է։ Մյուս կարևոր գործընթացը դա 2.6 միլիարդ եվրոյի հանձնառությունն է, որը պետք է իմպլեմենտացնենք։ Այստեղ ունենք որոշակի առաջընթաց, բայց կարծում եմ մենք ավելի արագ պետք է փորձենք աշխատել, որպեսզի կարողանանք որպես երկու կողմ, հա, եւ Երևանը եւ Բրյուսելը կարողանա իմպլեմենտացնել դա։ Ես նաեւ ուզում եմ կարևորել որպես անվտանգության գործոն Եվրոմիության քաղաքացիական միսիան Հայաստանում, դա եւս Հայաստան-Եվրոմիության կոնտեքստում հարաբերությունների ընդլայնման, անվտանգության ոլորտում երկխոսության մի ինստիտուտ կամ գործիք է, որը շատ կարևոր է, դեպ երևի դա հիմնական նպատակը չէր նախաձեռնության, բայց կարծում եմ, որ այս քաղաքացիական միսիան նաև փոխել է Հայաստանում ընկալումը, հանրային ընկալումը Եվրոպայի նկատմամբ, որովհետև նույնիսկ ամենօրյա հանդիպումները կամ նրանց կատարած աշխատանքը եւ նրանց բերած արդյունքները, դրանք միանշանակ է, որ դրական արդյունքներ են ունենում։ Կա նաև այլ գործիքներ, մենք Հայաստանը վերջերս մի շարք ուղղություններով դիմել է Եվրոմիությանը ընդլայնելու համագործակցությունը, նույնիսկ անվտանգության ուղղությամբ մենք հույս ունենք, որ արդյունքներ կունենանք եւ կկարողանանք հրապարակային էլ խոսել դրանց մասին, բայց դրանք գործընթացներ են եւ ուզում եմ հատուկ նշել, որ մենք կարևորում ենք Բրյուսելի հետ աշխատանքը, բայց նաև անդամ երկրների հետ հարաբերությունների ակտիվացումը, ընդլայնումը շատ կարևոր է եւ մենք այս ուղղությամբ եւս աշխատում ենք եւ կարծում եմ արդյունքներ կլինեն։ Հետ գալով ժողովրդավարության մասին մենք համոզվել ենք եւ որպես կառավարություն եմ ասում եւ կարծում եմ որպես հանրություն համոզվել է, որ ժողովրդավարությունը լավագույն գործիքն է հասցեագրելու մեր ներքին խնդիրները եւ հիմա մեր հանրության մեջ ամենամեծ հարցը հենց դա է, արդյոք ժողովրդավարությունը նաեւ կարող է արտաքին անվտանգություն ապահովել, այսինքն իսկապես Հայաստանի ժողովրդավարությունը հաճախ թիրախավորվում է եւ այդ թիրախավորումից պաշտպանվելու համար անհրաժեշտ է նաև Հայաստանը լուրջ աջակցություն ստանա, Հայաստանը աջակցություն ստանա դիվերսիֆիկացնելու իր տնտեսությունը, Հայաստանը աջակցություն ստանա անվտանգության ոլորտում դիվերսիֆիկացնելու իր ռեսուրսները եւ իհարկե երբ որ մենք 21 թվականի վերջին 22 թվականի սկզբներին այս խոսակցությունը սկսել էինք, բազմաթիվ հարցեր կային Հայաստանին, բայց կարծում եմ այդ հարցերի մեծամասնությունը արդեն անցյալում են, կարևոր առաջընթացներ ենք ունեցել եւ համոզված եմ, որ համատեղ ուժերով մենք կարող ենք պատասխանել այդ հարցին, այդ հարցը պատասխան տալ այնպես, այսինքն դրական տալ, դա այն է, որ իսկապես այո, ժողովրդավարությունը ներքին կայունություն ապահովման լավագույն գործիքներից է, բայց նաև ժողովրդավարությունը արտաքին անվտանգության ապահովման լավագույն գործիքներից է։ Սա մեզ երկուսից է կախված, նկատի ունեմ Երևանից, Բրյուսելից, եւ հաճախ նաև արևմտյան աշխարհը նաև մի քիչ ավելի ընդլայնված է, Միացյալ Նահանգներն էլ, որոնք եւս ինտենսիվ ներգրավված են մեր տարածաշրջանում խաղաղություն հաստատելու։ Մենք բազմիցս ասել ենք, որ պատրաստ ենք Բրյուսելում կողմ հանդիպմանը կար պլանավորված հանդիպում առաջնորդների մակարդակով հոկտեմբերի վերջին Հայաստանը պատրաստակամություն էր հայտնել գալ այդ հանդիպմանը, բայց ցավոք այդ հանդիպումը տեղի չի ունեցել։ Մենք հույս ունենք, որ մոտ ապագայում դա հնարավոր կլինի եւ պատրաստ ենք խաղաղության մեր օրակարգը
նաև մանդատով է, ինչ շատ ես ուզում եմ կարևոր է ժողովրդավարության կոնտեքստում, մենք 2021 թվականին ընտրություններին գնացել ենք խաղաղության օրակարգով եւ մանդատ ենք ստացել խաղաղության հաստատման համար եւ այս կոնտեքստում նաև այս պահին առաջադրած մեր հիմնական մոտեցումները, ինչ ենք մենք ուզում լինի, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանը հստակեցվի, հրապարակային հաստատվի 29800 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետությունը եւ 86600 Ադրբեջանի Հանրապետությունը, ապա շրջափակումը տեղի ունենա 4 սկզբունքների հիման վրա, այսինքն սուվերենության, յուրիսդիկցիայի, իրավազորության, փոխադարձության եւ հավասարության սկզբունքների հիման վրա։ Սրանք կարևոր սկզբունքներ են, որոնց շուրջ մենք պատրաստ ենք բանակցություններ ավարտին հասցնել, ինչպես նաեւ լուծել բոլոր են գոյություն ունեցող հումանիտար խնդիրները, որոնք կա։ Կարևոր հարցերից մեկը նաեւ բոլոր գերիների վերադարձն է եւ նաեւ ընդհանուր առմամբ խաղաղության հաստատումն է եւ Հայաստանը պատրաստ է այս օրակարգով շարունակել բանակցությունները, գալ Բրյուսել, հասնել վերջնական կետի եւ կնքել խաղաղության պայմանագիրը եւ մենք կարծում ենք, որ խաղաղությունը նաեւ ուժեղացնելու է ժողովրդավարությունը, դրանք փոխադարձ իրար ուժեղացնող գործիքներ են եւ շատ կարեւոր է տարածաշրջանի խաղաղությունը այդ առումով։ Շնորհակալություն։ Ես նաև ուզում եմ հնարավորություն տալ պարոն Կաստալդոյին, քանի որ նա միացավ մեզ արտահայտել իր տեսակետները Հայաստանի եվրոինտեգրման շուրջ, ովքեր մեր մասնակիցներից տեղյակ չեն, պարոն Ֆաբիո Մասիմո Կաստալդոն ևս Հայաստանի Հանրապետության լավագույն բարեկամներից է Եվրոպական պարլամենտում եւ Եվրոպայում եւ մշտապես աջակցում է մեր դիրքորոշումներին եւ շնորհակալություն եմ հայտնում մեր դեսպանատանը, որ կապեց մեզ պարոն Կաստալդոյի հետ։ Համեցեք, խոսքը ձերն է։ Ladies and gentlemen, dear friends, good morning. First of all, let me express all my gratitude to the civil society that organized that very important conference of today that is coming really at a timely moment in which we do need to have a coherent, strong scale-up of the EU engagement towards Armenia. Probably you remarked from the work of me, of Francois Xavier, or many other colleagues in the European Parliament that in fact within our Parliament we have, I would say, a consistent and very committed club of MEPs that is absolutely engaged in that perspective. And especially I know that our friend, the Ambassador Tigran, knows that, and we are constantly in touch, but still, unfortunately, let me start from this. If we want to be consistent and effective in the external action of the European Union, we should not forget that the credibility of an action relies on some important factors. First of all is the coherent and joint approach from the EU institutions. And I could say that in some cases we didn't see the Commission following the same approach, the same vision, and the political orientation that have been expressed by our Parliament very clearly. We have been promoting many resolutions. I still remember also a couple of years ago the resolution on the destruction of the Armenian cultural heritage in the Nagorno-Karabakh, in Artsakh, reoccupied part of the land after the war of 2020. And still, we have been constantly pushing into that direction. I want to be very honest and clear with you. If not if you would have adopted, but if you would have threatened Azerbaijan, not of 1/5, even 1/10 of the sanctions we mobilized against Russia for the criminal invasion of Ukraine, probably the 2022 war would never happen. The 2023 ethnical cleansing in Artsakh would never have happened, because we know very well that for Azerbaijan the European market is something they cannot renounce. They do not have an alternative to the European market, and of course they do not have even a similar economical political weight than Russia. Now the question is why we are allowing ourselves as a union to have double standards. That's the big mistake we are having. Why we are considering in a way the war in Ukraine and in a different way in the situation that is happening in Southern Caucasus,
what happened to the 120,000 Armenians that have been obliged to leave behind themselves their houses, their family, their roots, their history, everything. Those are things that are not possible to be seen in this century. How many times we did say in the past, never again. That's what I told also in a speech I had in the parliament. We say that sentence, never again, too many times, but again, unfortunately, every time we are refraining from acting timely with all the coherence we need, unfortunately, history is repeating itself. And it's what happened. That's why I think in this moment is essential, of course, to prevent the possibility that Baku will think that this kind of approach that is based on military power, aggression instead of multilateralism, diplomacy and dialogue can be further on applied. My personal proposal and vision in that regard is that your Commission should be very clear, and of course also the European Council. We should prepare a kind of package of sanctions that should be already in place, saying that if at any time they will threaten the sovereignty of Armenia, if at any time they will try to, of course, to attempt to the sovereignty territorial integrity of Armenia, they will go the risk, of course, to pay for this kind of attempt, approach and consequence. But let me, of course, answer also to the question you were raising before. What about the European perspective for Armenia? First of all, I want to be very clear. Armenia is Europe. So, having said that, Armenia is a very important place in the culture and the history of our continent, and not, of course, not putting in doubt this for no matter what kind of strange geographical argument, because as it has been said very clearly before me, if there are, I don't know, doubts about Armenia, we should have doubts about Georgia as well, but it's not the case. Both candidacy can go in parallel. Of course, we need a mutual commitment on both sides. The first step is clearly the full implementation of SEPA, and European Union supports Armenia in that regard. But also, we should strengthen the cooperation in all the possible fields, including security. Armenia has to have access to the EPF, the European Peace Facility, and I strongly support this possibility, and we will advocate in favor of this accession that helps Armenian military forces to modernize շարունակել այս ներգրավվածությունը, որի արդյունքում օգնենք զինված ուժերին Հայաստանի մոդեռնիզացվել։ At the same time, also, of course, there is a lot of space to approach more and more SEPA, in fact, as a kind of association and stabilization agreement. So as the first step of a possible future of Euroland, and I truly believe that we have to scale up and to do this for a single reason, that Armenia is a full, vibrant, and վերաբերում այս ակումով Հայաստանը ամբողջական գործող ժողովրդավարություն է եւ պատասխանում է Կոպենհագենի ճապանիշներին։ Այս հարցում պետք է մենք պատրաստ լինենք պատմության կողմից մեզ տրված հնարավորությունները կիրառելու։ Եթե Ուկրաինայի ու Մոլդովայի համար արագացնում ենք մենք այս պրոցեսը եւ նաեւ Վրաստանի համար, ինչու նույնը չանենք Հայաստանի համար, սա չափազանց կարեւոր է երկու կողմերի համար հասկանալ, գրավել այս նստարության մեջ եւ անկեղծ ասած ինձ համար բացարձակ առաջնահերթություն է լինելու եւ կարծում եմ եվրոպական պարլամենտի ներսում մեծամասնություն կա, որը կողմ է այս հարցը առաջ տանելու, բայց այստեղ պետք է նաեւ հստակություն լինի։ Ես չեմ ուզում այլևս լսել, որ եվրոպական հանձնաժողովի նախագահը գնա Բաքու եւ ասի, որ նրանք մեզ համար ֆունդամենտալ առանցքային գործընկեր
նշվի, որ Հայաստանը ներկայուն հիմնական ֆունդամենտալ գործընկերն է, որի հետ համատեղ մենք ստեղծում ենք եվրոպական ապագա։ Կարծում եմ, որ այս առումով թե եվրոպական հանձնաժողովի, թե եվրոպական խորհրդի կողմից այս հարցերը պետք է շատ հստակ դրվեն։ Սպահին, բայց նաև շատ կարևոր է ամեն ինչ անել էսկալացիան թույլ տալու համար տարածաշրջանում եւ փորձել բոլոր խնդիրները լուծել դիվանագիտության մեջ։ Մենք չենք կարող նորից ականատես լինել բռնությունների եւ վերջնական կոչը Եվրամիությանը հետեւյալն է, պետք է ապահովել, որպեսզի գերիները, պատերազմի գերիները ազատվեն, որտեղ նրանք երբեք չպետք է օգտագործվեն շանտաժի համար եւ մյուսը պետք է հետեւյալը լինի, Եվրոպական միությունը պետք է հանձնառություն ստանձնի մի օր Արցախ խաղարար ուժեր տեղակայել, որպեսզի մարդիկ կարողանան վերադառնալ իրենց տներ, իրենց հայրենիք, առանց վտանգելու իրենց կյանքը, առանց ֆիզիկական գոյության վտանգի առկայության։ Սա իմ շատ հստակ ուղերձն է եւ վստահ եղեք, որ մենք շարունակելու ենք հանձնառու լինել այս նպատակին եւ այն, որ եվրոպական ու հայկական ձայնը եվրոպական ինստիտուտներում եւ պարլամենտում շատ բարձր է, ինչ է։ Well, in reality, we see the enormous efforts that the European Parliament makes for regional security, but we see also that not all the instruments are as efficient as we expected. Yes, like for example, the interim decisions of the European Court of Human Rights, the International Court. I don't say they are Այս կարճաժամկետ կտրվածքում գուցե այլ գործիքների կիրառման անհրաժեշտություն կա, որոնցից մեկը կարծես դերևս Հայաստանի ինքնին Հայաստանի հզորացումն է, ամրապնդումն է եւ այդ հարցում եվրոպական մեր գործընկերների աջակցությունը, որ մենք ինքներս կարողանանք ապահովել տարածաշրջանում թե այդ կայունությունը, թե խաղաղությունը ոչ միայն մեր համար, այլ ամբողջ տարածաշրջանի համար, եւ այդ առումով այո, մեր համագործակցությունը այդ թվում եվրոպական պարլամենտի, եվրոպական հանձնաժողովի հետ շատ կարեւոր են։ Մեր ժամանակը սպառվել է, բայց գուցե մի հարց գոնե վերցնենք, եթե դեմ չեք դալիճից, որ այդ ժողովրդավարական ավանդույթը ուղղակի չխախտենք։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան, Սիմոնյան։ Շնորհակալություն, ես մի քիչ հեռու կանգնեմ, որպեսզի չարձագանքի։ Շնորհակալ եմ պարոն Այգ ձեր համապարփակ մոտեցման համար եւ ճշգրիտ ներկայացնելու համար ամբողջ խնդիրները։ Ես Գուրգեն Սիմոնյանն եմ, ներկայանում եմ իբրև անկախ փորձագետ, պետության ռազմավարական քաղաքականության փորձագետ։ Այսպիսի մի առաջարկ ունեմ, քանի որ ինչպես պարոն Բելամին նշեց, որ շատ կարեւոր է նաեւ ոչ ռազմական մեթոդներով աջակցությունը Հայաստանի Հանրապետությունում, մենք գիտենք, որ տեղեկատվական ժամանակաշրջանում ենք ապրում, դարաշրջանում։ Եվ այսօր աշխարհում ծավալվում է նարատիվների պատերազմ, պատումների, նարատիվների պատերազմ եւ այս առումով տեղեկատվական անվտանգության առումով նաեւ մենք գիտենք, որ ճշմարտության հայտնաբերումը, նաեւ ճշմարտության սինխրոնիզացիան գործընկեր պետությունների միջև որոշումների կայացման առումով չափազանց կարեւոր է։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության նկատմամբ կիրառվում է ագրեսիա բռնապետությունների կողմից, եւ մենք պետք է փաստենք, որ Հայաստանի Հանրապետության ճշմարտությունը ոտնահարվում է թե պատմական, թե տոպոնիմների առումով, թե աշխարհագրական պատկանելությունների առումով։ Մենք ակնկալում ենք եվրոպական մեր գործընկերներից, հզոր պետություններից, որպեսզի նրանք գոնե տարին 2 անգամ հավաքվեն արտաքին գործերի նախարարների մակարդակով, գուցե հենց Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության պատմական մայրաքաղաքներից մեկում ես կառաջարկեի արտաշատում, որպեսզի այդ ճշմարտության նկատմամբ հավասարակշռությունը գտնեն։ Իհարկե պարոն Գրիգորյանը շատ հետաքրքիր արխետիպների մասին իր խոսքում նշեց ժողովրդավարության ակունքների,
Բայց մենք էլ նմանատիպ պատմություն ունենք Արտաշես բարեպաշտի 2000-ամյա մեր արքայի, որ հելենիստական արժեհամակարգը ներմուծեց Հայաստան, ժողովրդավարությունը իբրև հելենիստական արժեհամակարգի դրույթ դեռևս 2000 տարի առաջ ներմուծեց։ Ուրախ կլինենք, որ որոշում կայացնեք եւ Հայաստանի Հանրապետության հետ համագործակցեք տեղեկատվական անվտանգության համատեքստում ձեր գործուն ջանքերի ի թիվս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ոնց հասկացա, սա ուղերձ էր ավելի շատ, չէ, ոչ թե հարց։ Քանի որ ուղերձ էր, այդ դեպքում մի հարցի հնարավորություն համեցեք, պարոն Բարսեղյան։ Շնորհակալություն, Լևոն Բարսեղյան, ժուրնալիստների ասպարեզակում։ Պարոն Գրիգորյան, ասացիք, որ մենք պետք է խորացնենք ՍԵՊԱ-ի իրականացումը։ Գիտեք, մի կողմից մենք լսում ենք իհարկե, որ վարչապետն ասում է, որ Կրեմլի վեկտորը չենք փոխում, մյուս կողմից տեսնում ենք այս չարչարանքները դեպի Եվրամիություն, ու երեք խոսք եղավ այդ խորհրդանշական ձևակերպումն ուզում եմ կրկնել, երկու աթոռին նստելու սինդրոմի մեջ չենք արդյոք, այն մի աթոռը համարյա չկա, Կրեմլը իր դեմքը վաղուց ցույց է տվել, այս մի աթոռին միաժամանակ Կրեմլի հետ վեկտորը չփոխելու այդ դիրքորոշումը որքանով է արդյունավետ։ Ի վերջո Հայաստանի իշխանությունների դիրքորոշումը հստակ երբ կկարողանանք լսել։ Ինչն է խանգարում այս ՍԻՊԱ-ի համաձայնագրով Հայաստանի պարտավորությունները պատշաճ կատարել։ Ինչի կարիք ունի Հայաստանի Հանրապետության իշխանությունը, որ մենք թերակատարումների մասին այլևս չլսենք։ Եվրամիության կողմից տարբեր ազդակներով մենք լսում հասկանում ենք, որ միշտ պատրաստակամ է եւ այլն, բայց Հայաստանի իշխանությունների կողմից ոնց որ թե ինչ-որ մի ալտերնատիվ ճանապարհ է դիտարկվում Եվրամիության ուղղությունը։ Եղավ, չեղավ, 2.6 միլիարդ տվեցին, լավ, չտվեցին, մի բան կանենք, բան։ Ներողություն, եթե ես սխալ տպավորություն ունեմ։ Եվ մի հարցել Եվրոպական միության ներկայացուցիչներին, խոսվեց իհարկե շատ կարճ այդ մասին, օրինակ ինչ եք մտածում Ադրբեջանի եւ Ալիևի թեմ կամ անհատների թեմ պատժամիջոցների մասին վերջապես։ Պարոն Շուբելին եւ պարոն Պելամեին է ուղղված այս հարցը։ Լինելու է նման բան, թե ոչինչ թե մի քիչ բռնապետական է, թող լինի բռնապետական, Հայաստանին օգնենք եւ վերջ այդպես։ Լինելու են պատժամիջոցներ, թե ոչ։ Մտածվում է այդ մասին, թե ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես մի խնդրանք ունեմ, քանի որ այսպիսի հնարավորություն միշտ չի լինում, գուցե 1 կամ 2 հարցել դալիճից վերցնենք եւ դրանով ամփոփենք, եթե դեմ չեն մեր հյուրերը, հա։ Շատ չունենք։ Այդ դեպքում գուցե այդ դեպքում կարճ հարցերը կարճ ձևակերպվեն եւ հա կհասցնենք չենք հասցնում Մերապա Արագ եթե հարց կա ես կփորձեմ հնարավորինս կարճ պատասխանել կգնամ իրանք հարցերին իսկ բայց շատ լավ իսկ մեր հյուրերը ունեն այդ ժամանակը ինչքան ժամանակ ունեն You have to leave? 5 minutes. Okay. Ուրեմն այս մի հարցին կպատասխանենք, հետո ով կմնա կշարունակենք, այդպես կանենք։ Շարունակենք, բայց մի 10 րոպե ոչ ավել դրանից հետո համենայն դեպս, չգիտեմ, միգուցե պարոն Կասալդոն ժամանակ ունենա դեռ մի 10 րոպե ավել մնալ։ Հայո։ Okay. Շատ լավ։ Ուրեմն խնդրեմ այս պարոն Բարսեղյանի հարցին պատասխանեք, պարոն Շուբել, ձեզնից սկսենք։ Լսեցիք հարցը Լևոն Բարսեղյանի։ Yeah. Yes, first of all, I'm the EU Special Envoy for Eastern Partnership, so I'm not dealing with that topic. Sanctions are always decided, as you know, together with the member states of the European Union, and it's a joint decision. And we never talk before about such topic.
insofar, I'm afraid I cannot say anything more on this topic. Thank you. On sanctions, Վերաբերում է սանկցիաներին 10 months ago, we had the voting of a report on Azerbaijan in the European Parliament, and I tabled an amendment with the great support of some colleagues like Fabio Castaldo, my friend. It was very difficult to find signatures, because when you want to table an amendment in the plenary, you need 71 signatures of members of European Parliament. It was the most difficult amendment I ever tabled, but we succeeded together with our friends, and we tabled this amendment. And at the moment it was on the table, there was an overwhelming majority to support it, because if you ask people that they have to pronounce themselves publicly about the question, then they have to give the proper answer. And it was impossible, of course, to say no when we were seeing such behavior by Azerbaijan. I'm making it a political statement, of course. I fully understand that I do not represent the diplomacy of the European Union and the member states. The member states have to be the ones deciding for sanctions. And my huge frustration is that this discussion never happened in the Council. It just never happened. And when some countries were expressing their concerns or indignation about what was happening, sometimes for me into diplomatic terms, even the countries who were condemning with the strongest voice didn't ask for these sanctions. There is the explanation that is always being given to me by people in the Council about it. I cannot say private conversations, but of course I expressed my frustrations to officials in the Council, and they say to me, if we want to save this mediation, then we ask to avoid sanctions, because the moment where we will put sanctions, the mediation will be over, and President Michel will not be able to talk to both leaders, and then Mr. Aliyev will go directly to the mediation of Russia, which will remain the only possible mediator. Of course, I understand the concern, but I repeat what I said in my previous answer. I think that mediation cannot be an excuse for relativization. Because if we do so, if we then enter into this both-sidism approach, then of course we are giving a license to the perpetrator to continue the aggression. And we clearly understand what is fueling the strength of dictators is the weakness of democracies. When we show weakness, we are giving a permit for people to continue walking on the very principles we pretend that we defend. Of course, I understand that the situation is not easy, but I think this frustration we share is exactly what you expressed before, that if there would have been a proper conversation of sanctions, this would not have happened, because we are talking about Azerbaijan. We are not talking about China, about Iran, about Russia. We are talking about Azerbaijan, which is far more dependent on Europe than Europe is dependent on Azerbaijan. So sanctions should act as a deterrent. And being unable to speak about sanctions is clearly showing that we are not ready for this deterrence. Final point, when this amendment on sanctions was passed, there was a strong reaction from the so-called parliament of Azerbaijan, speaking about, quote, the fact that long-term tumor inside the European institution, which is the Armenian diaspora, had once more made a point. When did we accept that the decision of our parliament was described in this kind of terms? When can we accept that people living, working in Europe can be described as a cancerous tumor? And this cannot be without a consequence. We talked the day before yesterday with Ambassador Tigran Balayan about the reaction we should have. In a few days we will have a meeting of Euronest in the European Parliament. This is a moment where we should react and say to the members of the Azerbaijani chamber that we just simply do not accept this kind of wording, and that this has to be followed by consequences. So
if we can discuss about sanctions between European Council against Azerbaijan, we should also, as Parliament, decide for sanctions on the members of the Azerbaijani chamber who are willing to come to the European Parliament in a few days, and when they described our own decisions with such unfair words, and when they described Armenians in Europe in such an insulting manner. Thank you again. Քանի որ պարոն Կաստալդոն խոստացավ եւս 10 րոպե մնալ, ես հիմա ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հյուրերին, ովքեր որ հիմա պետք է մեզ լքեն եւ հիմա պարոն Գրիգորյանի կտամ, հեսա վերջի խոսքը կտամ, ուղղակի նախապատրաստում եմ ինչ պետք է անենք, հա։ Հենց ավարտելուց հետո կխնդրեմ պարոն Տիգրան Բալայանին գա փոխարինի պարոն Գրիգորյանին եւ պարոն Ստեփան Սաֆարյանին գա փոխարինի ինձ, որպեսզի ես կարողանամ ճանապարհը մեր հյուրերին եւ խնդրեմ պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն հարցերի համար։ Պարոն Բարսեղյան, իրականում իրականացումը եւ ՍԵՊԱ-ի եւ 2.6 միլիարդի ինքը երկար գործընթաց է եւ կարող եմ ասել մեր կողմից բազմաթիվ աշխատանքներ տարվում է, որ հնարավորինս արագ-արագացնենք, կարող է Այն տեմպը չկա, որ ակնկալվում է, բայց կարող եմ միանշանակ ասել, որ այս աշխատանքում, ինչպես ասում է, ինչպես տանգոյի դեպքում երկու կողմն է պետք ինտենսիվ աշխատեն եւ հուսով եմ, որ ինչպես դուք եք ասում, ապագայում այսպիսի հարցեր չի լինի։ Արտաքին քաղաքականության մասով այն միջավայրում եւ այն աշխարհաքաղաքական իրավիճակում, որ մենք գտնվում ենք, Եվ այն քայլերը, որ մենք անում ենք, կարծում եմ խոսուն են եւ ցույց են տալիս, թե մենք ինչ ենք անում եւ այդ առումով տարածաշրջանում գոյություն ունեցող իրավիճակը հաշվի առնված այդ բոլոր հայտարարություններում եւ քայլերի մասով կարծում եմ ամեն ինչ միանշանակ է։ Շնորհակալություն։ Թույլ տվեք համաժողովի բոլոր մասնակիցների անունից շնորհակալություն հայտնել, ես ճիշտ հասկացա, որ դուք կարող եք բնալ եւս մի քանի հարց։ Այդ դեպքում մեր բոլորիս անունից շնորհակալություն ենք հայտնում նաեւ Հայաստանի Հանրապետության Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին, շնորհակալություն պարոն Գրիգորյան, այսպիսի բարձր մասնակցություն ապահովելու եւ նաեւ պաշտոնական Երևանի տեսակետ թե մեզ հասցնելու, թե նաև քաղաքասարակության դժգոհությունները լսելու եւ առաջարկությունները լսելու առումով եւ հաջողություն մաղթելով թե ձեզ, թե Հայաստանին ու Եվրոպային այս երկկողմանի ճամփորդության մեջ դեմ դիմաց եկող թույլ տվեք շարունակել նաև պարոն Գրիգորյանին ճանապարհելուց հետո ուղղակի հավաքագրել հարցերը ուղղված պարոն Կաստալդոյին լսելու նաև եվրոպական խորհրդարանականների վերաբերմունքը տարբեր խնդիրների նկատմամբ։ Շնորհակալություն ձեզ։ Պարոն Բալայանին հրավիրում եմ հարգելի գործընկերներ, ուղղակի մենք չենք կարող բաց թողնել այսպիսի հրաշալի առիթը եւ օգտագործել ամենավերջին հնարավորությունները, խնդրեմ հերթագրում հարցերի համար։ Տիկին Անահիտ Ադամյան, խնդրեմ խոսափողը ձերն է։ Նախ ես իսկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր Եվրախորհրդարանի գործընկերներին, պարոն Կաստալդոյի խոսքը հատկապես ինչ հատ գրավեց։ Ցավում եմ, որ մյուսները գնացին, որովհետև հարցերի խումբը, որ ես մտադիր էի ուղղել, ավելի շատ երևի ուղղված էր նրանց կամ պարոն Կաստալդոյին, որին իսկապես աշխատանքը շատ գնահատել է։ Գիտեք, 2013 թվականին, երբ Հայաստանի Հանրապետությունը անակնկալ անդամագրվեց Մաքսային միությանը եւ ոչ թե ասոցացվեց Եվրամիության հետ, եւ դեսպաններից մեկը ուղիղ եթերում հայտարարեց, որ Հայաստանը անցավ երկրորդ լիգա։ Ես ուզում եմ իմանալ ինչ է պետք կամ երբ է հնարավոր, որ Հայաստանը հայտնվի բարձրագույն լիգայում եւ արդյոք հիմա Հայաստանը Եվրամիության համար բարձրագույն լիգայում է, դա թերևս առաջին տեսական հարց է եւ երկրորդ գործնական հարց է։
Գիտեք, Եվրամիության հետ ասոցացումը շատ գուցե բարդ երկար ժամանակատար գործընթաց է, բայց մենք ունենք ուղիղ Եվրոպայի հետ հարաբերվելու կարիք, այսինքն ես ուզում եմ կարճ անդրադառնալ վիզաների ազատականացման խնդրին։ Երեք համաժողովում իր ելույթում Արամ Սարգսյանը նշեց, որ մենք որքան շատ տեսնենք Եվրոպան, որքան շատ հարաբերվենք եվրոպացիների հետ, որքան շփվենք մշակութային շերտերի հետ, տնտեսական շերտերի հետ, այնքան մեզ համար այդ քաղաքակրթական ընտրություն կատարելը կլինի հեշտ, կլինի անհրաժեշտություն։ Մեզ այսօր գործնականում այդ անհրաժեշտությունից Եվրամիությունը տարբեր պահանջներով զրկում է, եթե կարճ կոնկրետ եւ ոչ դիվանագիտորեն արտահայտվեմ։ Ես ուզում եմ այդ հարցից զատ անպայման անդրադառնալ նաև պատժամիջոցների հարցին։ Երեք մեզ համար ասում են, մեզ մոտ շատ են ասում, որ ժողովրդավարությունը պետք է պաշտպանված լինի։ Գործնականում մենք գտնվում ենք մի տարածաշրջանում, որտեղ ժողովրդավարությունները ոչ միայն պաշտպանված չեն, այլև Արցախի օրինակն էլ ցույց տվեց, որ հաղթում են բռնապետությունները։ Հիմա եթե Եվրոպան քաղաքակրթական, ժողովրդավարական արժեքների ջատագով է, ինչի մեջ մենք բազմիցս համոզվել ենք եւ իսկապես շատ շնորհակալ ենք Հայաստանի Հանրապետության տարածքում Եվրամիության դիտորդների արկայության համար, ես այնուամենայնիվ ուզում եմ իմանալ ժողովրդավարությունները ինչպես են պաշտպանվում եւ ինչպես են պաշտպանվում կոնկրետ Հայաստանում, որովհետեւ դա մեզ համար կենսական հարց է, դա մեզ համար ոչ միայն ապագայի հարց է, այլև ներկայի հարց է։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն եւ ես ուզում եմ վերջի հարցը նաեւ վերցնել եւ պարոն Լապշինն էր ուզում հարց տալ, խնդրեմ պարոն Լապշին։